երկրաբա հաճապտանի մոտ 600 անդամ ունի, որից 100 ընտանիքը զոհված ազատամարտիկի ընտանիքներ են։ Մենք սադարում ենք Արման Սահակյանին, որովհետև ոչ թե երեկ ենք Արմանին ճանաչել կամ այսօր, մենք երկար տարիները Արմանին ճանաչում ենք, միշտ մեր կողքին ա եղել։ Ազատամարտիկներս մենք գրվի դաշտում գիտենք, թե խնդիր բադայի մի հարց պետք է լուծենք, գիտենք, թե թշնամությամբ ինչպես վերաբերվենք կամ այդ հարցը լուծենք։ Սակայն առօրյա մեր կյանքում, քաղաքացիական մեր կյանքում միշտ դժվարությունների առաջ ենք գտնվել։ Օրինակի համար, հարցեր ենք ունեցել, խնդիրներ են եղել, մի բանի կարիքը պետք ունեցել ենք, դիմել ենք Արմանին և Արմանը մարտական ընկերոջ նման մեր գողքը գանգները և մեզ սադարել է։ Եղել է դժբախտ դեպքեր, մահապատահ էր։ Այդ մարդուն չեք կարողանում, ասենք, բացայց թաղում անել, Արման մեզ միտոքնեց, Արմանը մեր գողքին է, մեր սկոն արարողությանը մասնակցել է, եղել է ուրախ արիքներ, հարսանիք գնունք միշտ մեր գողքի եղել է։ Ես վերջի օրերին գնում ենք այսպես հանդիպումներին, ես տեսնում եմ նաև ոչ թե միամ մեզ կամավորներիս կամ ազատամարտիկներիս, նաև սովորական քաղաքացիներին մոտենում են, շնորհակալություն են այտնում, դղաս և այլն դարիկավորները, երիտասարդներ, մեր դարիք մարդիկ, շնորհակալություն են այտնում, որ այս խնդիրը լուծել ես իմ համար, այդ հարցը բարձել ես և այլն։ Ասելիքս, անցյալ տարի նաև քառորդյա պատերազմին Արման Սահակյանը իր օժանդակությունը բերեց մեզ հսկայական օգնություն ուղարկելով առաջնակից, ոչ միան մեզ ազատամարտիկներից, նաև խրամատում կանգնած հայ զինվորին։ Ժողովրդյան, Արմանին ընդրելով նաև մենք ընդրում ենք մեր հաճապտյակի իսկական զավակին, փորձառու մարդու, ով բարեկամություն, մոտիկություն և անցյալի գործերով փաստել է, որ կարող է ընկերական ընկալնի ընկերական անցյալի փորձով մեր հարցերը լուծել։ Ինչ եմ ուզում ասել, մեր հարկարժան քաղաքապետը կամ մեր քաղաքապետը Արմանի ընկերներն են, որոնց հետ տարիներով աշխատել է, փորձացել բերել, հարցեր են լուծել, նորություն չէ։ Այստեղ ոչ թե միայն իրար հետ ընկերներ են և աշխատել են, ամենակարևորը հետա, որ մենք մյուսին վստահություն ունեն և գճանաչեն, ինչը մի հատ առավելություն է Արմանը պատգամավոր ընդրվելը ետ մեր հարցերը լուծելու։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, հարգելի ժողովուրդ, ազատամարտիկների և Եկրաբայի անունով ձեզ խնդրում եմ, հորդորում եմ, ապրիլի 2-ին բոլոր միահամուր կվերարկում ենք մեր Արմանին, մեր Արմանը, իսկապես ինք մեր Արմանն է, մենք իրավունք չունենք իրեն գործնելու։ Մի անգամ մենք իրեն պիտի սադարգանքնենք ու այդպես էլ իր ուսերին տնենք մեր հարցերը։ Վստահ եմ, լուծելու է, ինչպես այս կանդարի մեր հարցերը լուծել է, մեր խնդիրները պարադել է։ Շնորհակալություն չես, բոլորս ապրիլի 2-ին տրյալում Արման Սահակյանին տրյալում։